Փառք Հիսուսին, Ժորժ ջան, Հիսուսից գոհանում ենք այսօրվա համար, որ Աստծո ողորմությունը նորոգվել է մեր կյանքում, այսօր զարթնել ենք, իր անվան շուրջ ենք հավաքվել, որ լսենք հոգին ինչ ասում եկեղեցիներին, ես էլ կարիք ունեմ այսօր լսեմ, վատա երբ որ մարդ կարիք չունի, հայտնության 7 եկեղեցիներից մեկին Տերը հանդիմանեց, ասեց, բանիմը կարիք չունես։ Այսօր շատերը հոգնել են մարդկանց կարիքները լսելուց, բայց ոչ Տերը։ Հիսուսը երբեք չի հոգնում կարիքները լսելուց։ Իր ականջը միշտ բաց է, օրը 24 ժամ, շաբաթը 7 օր, Տերը պատրաստ է լսելու իր ժողովրդի կարիքը, հոգսը, որտև սա այն հոգսերն են, կարիքներն են, որը հավատքի ճանապարհի մեջ են ու որոնք տանում են դեպի հավիտենական կյանք։ Սենց շատ հայտնի համար է գրված Եբրայեցիս 11 գլխում 11-ի 6-ն է, ասում է, բայց Պողոս առաքյալը ասում է, բայց առանց հավատքի անհնար է Աստծո հաճելի լալը, վասնզի ան որ Աստծո կմոտենա, պետք է որ հավատա, թե Աստված կա, եւ թե վարձահատույց կլա անոնց, որ զին կփնտրեն։ Աստծո ժողովուրդը ոնց հին ուխտում էր Տիրոջը փնտրում, տենց էլ նոր կտակարանում։ Գիրքը ասում է, վասնզի ան որ Աստծուն կմոտենա, մեր հավատքի ընթացքը հենց ուղիղ գծով ուղակի մոտեցումա Տիրոջը, նեղություններ կլինի, դժվարություններ կլինի, սրանք սաղ նպաստում են, որ մենք Տիրոջը մոտենանք, ու դրա խորը շարժարիթը մեր սրտերի մեջ է, եթե մեր սիրտը ճիշտ վիճակում Աստծո առաջ, նեղությունները մեզի կմոտեցնեն Տիրոջը, եթե սխալ է մեր շարժարիթը, մեր սրտի մեջ, խորը սրտի մեջ չկա սեր, առաստված, այս նեղությունները Աստծուց մեզի կհեռացնեն Ժորժ ջան։ Եգիպտոսից 3 միլիոն մարդ ելավ։ 3 միլիոն, այսօր ամբողջ Հայաստանում հետաքրքիր է 3 միլիոն կա։ Այդ մինիմում 3, ասում են 3-ից 5 միլիոն մարդ է հել է։ Ու հիմնականում այդ 3-ից 5 միլիոնին առաջնորդում էր մի հոգի։ Միտեղ գրված է Մայրամը, Ահարոնը և Մովսեսը, միտեղ ասում է Աստված մարգարեի միջոցով ազգը հանեց, մարգարեի միջոցով ազգը պահում էր։ Մի հոգի 3-ից 5 միլիոն առաջնորդում էր։ Այդքան հոգով լցված էր, այդքան Տիրոջ հետ մոտ էր, բայց արյութես, որ Աստված այդ բոլորին չհաճեց, Տերը չհաճեց, վերջում սենց ռեզումեն հաճեց 2 հոգու, Հեսուն և Քաղեբը, ասում է նրա համար, որ իրանց մեջ ուրիշ հոգի էր, ռուսերենում ասում է ինոյ դուխ, ոնց իրանք ձեռք բերեցին այն հոգին, որը Տերը հաճեց։ Շատ սենց հետաքրքիր պայմանների մեջ է Տերը մարդուն դնում, Աստված մարդուն դնում, որ այդ նեղությունների մեջ մարդ կարա անջատվի այս աշխարհից, մարդ կարա այս նյութից, երևացողից անջատվի ու տեղափոխվի անտեսանելի աշխարհ։ Ձեռք բերի աչքեր, որը անտեսանելին կտեսնի։ Ու եթե քո ստացած ինֆորմացիան անտեսանելի աշխարհից է գալի, դու ես նյութականից կախված ես։ Մենք գիտենք 2 իրականություն կա, երևացող ու չերևացող։ Ու այն է ճշմարտությունը, որը աներևույթ աշխարհից է ինֆորմացիան գալի, ոչ թե այս մեր նյութական տեսանելի։ Քաղեբը և Հեսուն հավասարազոր սաղի հետ այդ նեղությունը կրում են Ժորժ ջան։ Եթե ջուր չկար, նաև իրանց համար ջուր չկար։ Հրեշտակը գաղտնի չէր բերում, բակլաշկով չէր ասում Հեսու ջան, Քաղեբ ջան, էսի խմեք մարդ չտեսնի։ Դա ազնիվ չէր լինի։
ինչքան ուզում Աստված իրանց սիրեր, իրանք պիտի այդ նեղությունների միջով անցնեին, որ ընտիր գտնվեին։ Եվ հետաքրքիր է, որ հավատքի մարդը որտեղից է քաղում իր հայտնությունը, իր ինֆորմացիան։ Երբ որ 12 լրտեսներին ուղարկեց, եթե նկատել եք, Քաղեբը ասում է, ես իրան պատասխան բերեցի, որ իմ սրտի մեջ կար։ Այսինքն Քաղեբը այս բանը շրջապատող աշխարից այդ պատասխանը չբերեց, ժողովուրդ։ Ենակի որդիների բոյը իրան չվախացրեց, հզոր հսկաները, որոնք ասում են մենք իրանց առաջ, ասում են մորեխի պես էինք, շատ փուճուր էին, հսկաներ կային, բոյերը 3:20, բոյերը 4:50, դրանց ոնց ես հաղթելու։ Էդի մենակ վրից վահանաս են շպրտի, քեզ մեջտեղից կկիսի։ Ձիերը բա դրանց։ Հատուկ ցեղեր են եղել ձիերի մոտ 2 մետր, որ այդ հասկաները կարան նստեն։ Պրոստը ասեն մի հատ կոնի ցանկանցներ ու վերջ կփրթեն սաղին։ Այս սաղ իրականությունը Քաղեբին չվախացրեց, ասում է ես պատասխան բերեցի, որ իմ սրտի մեջ կար։ Ժորդ պատասխանը սրտից է բերե, ոչ թե ավետած երկից է բերե։ Քաղեբի տեսակը կարա ոչ ռազվետկա գնա։ Քաղեբի տեսակը հավատքով է շարժվում։ Նա իր ամեն ճանապարհների մեջ Տիրոջն է փնտրում։ Այս համարը Քաղեբի օրոք գրված չի եղել, բայց Քաղեբը այս համարը սրտի մեջ իմացել է։ Այս պատճառով չենք վհատիր։ Էսի բանն է 2 Կորինթացի 4:16-ից։ Այս պատճառով չենք վհատիր, թեպետ այս մեր դրսի մարդը ապականի, սակայն մեր ներսի մարդը օրեօր պիտի նորոգվի։ Վասզի մեր վարքյանական թեթև նեղությունները ավելի ու ավելի հավիտենական փառքի գերազանցություն պիտի ներգործի։ Ուստի մենք երևցած բաներուն չնայինք, ապա չերևցածներուն, քանի որ երևցած բաները ժամանակավոր են, բայց չերևցածները հավիտենական։ Դու երևցածի մեջ կարաս կորցնես, իսկ չերևցածի մեջ ինչ ես ձեռք բերում։ Նյութական աշխարհում դու կարաս տանուլ տաս, բայց անտեսանելի աշխարհում ինչ ձեռք բերեցիր։ Հիշում եք Եղիսեն առավոտ շուտ, այսինքն ծառան քնից ելավ, Աստծո մարդուն ասեց վայ մեզ Դամասկոսի ասորիները եկե շրջապատել են քաղաքը։ Աստծո մարդը տագնապ, վախ, ոչ մի բան չկա մեջը։ Ասում եմ մի վախեցի, նրանք ովքեր մեր հետ են, ավելի շատ են, քան նրանք ովքեր մեր դեմ են։ Մինչև Տիրոջ ներգործությունը չեղավ, Եղիսեն ծառայի համար ոչ նորմալ անձնավորություն է, ոչ adekvat։ Ասում եմ մի վախեցի, նրանք ովքեր մեր հետ են, ավելի շատ են, քան նրանք ովքեր մեր դեմ։ Ոնց, ով, ուրա։ Ժողովուրդ, այս ֆիզիկական աշխարհում Եղիսեն վտանգի մեջ էր, ինֆորմացիան հետ էր։ Դամասկոսի ասորիները զորք եկելա ու եկելա մի հոգու հետևից։ Իրանց իմինը պետք է Եղիսեն։ Անտեսանելի աշխարհում գիտեք ինչ է կատարվում։ Անտեսանելի աշխարհից ինֆորմացիան սա է, վտանգի մեջ Եղիսեն չի, վտանգի մեջ Դամասկոսի ասորիներն են։ Ու եթե այդ պահին Եղիսեն չասեր Տեր, բաց արա ծառայի աչքերը։ Աստված բաց արեց, ես հոգով պատկերացնում եմ ծառայի վիճակը, որ հրեշտակների զորքը սարի վրա հրաման են սպասում Դամասկոսի ասորիներին ոչնչացնեն։ Այդ սաղ Եղիսեի հանգստության, ապահովության համար էր, բայց մարգարեն բաց աչք ուներ ժողովուրդ,
անտեսանելի աշխարհ էր տեսնում։ Ինչ արժե այդ աչքերը եւ ինչ կարելի է այդ աչքերի համար տալ։ Այսօր մի աչք փոխելը մոտ արժե 200,000 եվրո, բանա դոնորսկի աչքա դնում են։ Եթե օրգանիզմը սնուցեց, ինքը կպնում է։ Եթե օրգանիզմը հանգարց բացահայտեց իր աչքը չի, սնուցում չի տալի, աչքը փդում է։ Փդում է 200,000 եվրոն գնան ջուրը։ Թազա դոնորսկի աչք են դնում։ Օրգանիզմը պետք է սնուցի։ Հիսուս ինչ անում իր մարմնին։ Կերակրում է, տաքացնում է, սնուցում է, ինչի որտեղ մարմնի անդամն եմ։ Իսկ եթե իր մարմնի անդամը չեմ, օտարին մի ուղերձ ունի Աստված ապաշխարի, արի ինձ, բայց իր մարմինը ասма տաքացում է, սնուցում է։ Եթե ես այսօր իր մարմնի մի մասն եմ, ես այսօր եկել եմ սնվելու։ Նոր աղբերը կարդաց, եկել ենք իր որդու հաղորդակցության մեջ առաջորդածից մեկինը։ Աստված մեզ կանչել է իր որդու հետ հաղորդակցվելու։ Իմ հավատքի չափից է կախված, ինչքան ես կկպնեմ Տիրոջը, թե այս բանը երևույթները ինձ ուժեղ կխփեն։ Ժորդ անտեսանելի աշխարհում մեր համար այնքան ինֆորմացիա կա, Աստված այնքան հայտնություն ունի, բայց մեր հոգու աչքերը պիտի բաց լինի։ Ինչ գինենք պատրաստ վճարելու, որ Աստված մեր հոգու աչքերը բացանի։ Այս նեղությունների մեջ մենք պատրաստ ենք մահանանք աշխարհի համար, աշխարհն էլ մեր համար, որ Աստված այդ նվիրումը տեսնելով այդ աչքերը ինձ ուղղակի շնորհի։ Ես չեմ կարող այդ աչքերը գնեմ, ես դա պետք է ձերից ստանամ։ Բայց վայր կա, որտեղ ես դա ստանում եմ, վայր կա, որտեղ դա գործում է։ Մարգարեն տեսավ ու եթե հիշում եք այդ հրեշտակների գունդը ոչ մի բան չարեց։ Ցուպը ձեռը մենակ պապին հելավ զորքի դեմ։ Զորքը գալիս էր վրեն։ Ասեց Տեր կուրացրա իրանց։ Մի հոգու պես սաղ կուրացան։ Կույր զորքը ինչ կարող անի։ Եկավ հարցրեց ում եք մանգալի, ասին Եղիսեին, կույր վիճակում ասին Եղիսեին, շատ ազնիվ էին, կարար չէ բերեր մի հատ ձորի բերան, ասեր ուղիղ գնացեք, բերեց Սամարյա, այդ արևին շոքին, մի պապին, զորքը կույր վերցրած, բերեց Սամարյա, Սամարյայի մեջ աղոտ կարեց, ասեց Տեր բացարա իրանց աչքերը, բացեցին ժողովուրդ, տեսան, բռնվել են, 2 ժամվա մեջ կարար ամեն ինչ վերջանար, թագավորն էլ ուրախացած, ոգևորված, հայր իմ, զարկեմ իրանց իմ թրով, ասեց խի դու իրանց քո թրով ես գերի վերցրե, ինչի դու իրանց քո թրով ես գերի վերցրե, բա ինչ անեմ, ասեց ես մարդիկ սոված են, հաց դուր թող ուտեն, հին ուխտում թշնամուն կերակրեց, սրանք թրերը դրին պատյանների մեջ, սկսին անասուները մորթել, հյուրասիրել, հետաքրիր այդ զորքը ոնց էր այդ հացը ուտում, ոնց էր այդ կտորը կուլ տալի, վերջում հայր իմ ինչ անեմ, ասեց սրանք կնիկ տուն երեխա ունեն, թող թո էթան տուն, ասում այդ զորքը եկավ, վերադարձավ իրանց հայրենիք, հաջորդ տարի թագավորը հրաման էր տալի, զորքը տեղից չէր շարժվում, ես հենց մտածում եմ, ասում են թագավոր, գնանք Եղիսեի երեսին ոնց նայենք, ասել պապիկիս, բա մեր սովիստը ուր է, մեր խիղճը ուր է, մենք ոնց նայենք Եղիսեի դեմքին, ու ասում է գիրքը ասում այդ զորքերը էլ Սամարիա չեկան, երես չունեն գալու, անցյալ տարի Եղիսեն մեզ կարար ոչնչացներ, մի տարի մենք ավել ապրում ենք, թագավոր կարաս մեզի հրաման տաս մերցնեն, բայց մենք էլ ընդե չեն գնա, մարգարեն պահում էր ազգը, շնորհիվ ժողովուրդ բացված աչք ուներ, այսօր մենք պիտի ձգտենք, որ մենք այդ աչքերը ունենանք, որտև անտեսանելի աշխարհից մեզ լրիվ ուրիշ ինֆորմացիա կարա այդ այն հայտնության հոգին է, որ այսօր իր ժողովուրդը ունի, ոչ մի որոշում երկրի վրա, որը կատարվում է, որը
այսինքն որոշումը, որը կայացվում է, եթե երկինքը համաձայն չի, դա չի կատարվի։ Աստված պետք է համաձայն լինի։ Մի հատ օրինակ բերեմ։ Մի հատ աղբոր դատում են հավատքի համար 25 տարի են տալի։ Ասում է դատավոր ասում է ձեր վերջի խոսքը։ Այս աղբոր սրտի մեջ էլ բնակված է լինում երկսայրի սուրը, որը անդադար պտտում է։ Այս աղբոր բերնից այս երկսայրի սուրը հելնում է։ Սենց սաղզալը ֆռում, գալի, էպիկրիզը նորից բերում է սրտի մեջ։ Ասում է, բանա կոմունիստների ժամանակ էր, պարոն չկար, տավարիշ էին ասում։ Ասում է, ընկեր դատավոր և ընկեր դատախազ, 25 տարուց, որ ինձ տվեցիք, 10 տալիս եմ ձեզ, պարոն դատավոր, 10 տալիս եմ ձեզ, պարոն դատախազ, ընկեր դատա, 5-ը ինձ։ Սրանք ծիծաղում են, ասում է, ֆանատիկ, վերուշի, սումաշեչի, մենք ձեզ դատեցինք, դուք էլ մեզ եք դատում, ժպտացին, ասին տարեք, увидите, տարան, այս աղբերը 5 տարի նստում է, Ստալինը մահանում է, մարտի 5-ին, 53 թվին Ստալինը մահանում է, այս աղբերը ընգնում է ամնիստիայի տակ, 25 տարուց 5-ն է նստում, ժողովուրդ դուրս գալուց, այս աղբոր զարմանքին չափ չկա, տենում է 2 հոգի պալասատվի բանով, ֆորմայով մտնում են գաղութ, մոտենում, ասում է բարև ձեզ, սրանք նայում, ասում են բարև ձեզ, ուզում են հիշեն, ասում է չեք հիշում ինձ, ասում են հլա հիշացրա, ասում է 25 տարի, որ ինձ տվեցիք դատարանում հավատքի համար, այս ինչ ասում է, ասում են վզյատկա, կաշարք, Ստալինի ժամանակ մեզ կգնդակահարեին, Խրուշովը տվեց մեզի 10 տարի, ամեն մեկին տվեց 10 տարի, եղբայրը ասում է, հիշում եք զալում դատարանից ես ինչ հասվեց, ասում է, հիշում ենք, ասում է, տեսակ, դուք բան գիտեք, եթե ես եմ ասում, պետք է Աստծո հոգին ձեզ ասեց, երկինքը 25 տարվա հետ համաձայն չէր, դրա համար դա չկատարվեց, Հիսուս ասեց, ինչ որ հայրս ինձ տա, ինձ կգա, ժոր տալիս է երկնքում, երկրի վրա գալիս է քեզ, եթե երկնքում բան չի տվե քեզ, այսօր դու երկրի վրա ինչ ես ուզում, քո սաղ ակնկալիքները պիտի ընդեղից լինի, երկնքից, Հիսուսը համաձայն չէր 25 տարվա հետ, Բելիխի 25 տարվա հետ համաձայն էր, բալես 25 տարի պիտի նստես, գործ կանելու, Ֆիդոտովի 18 տարվա հետ համաձայն էր, ասեց պիտի անցնես բալես, գործ կանդե անելու, քո մեջ և քո միջոցով, բայց ես աղբոր 25 տարվա հետ համաձայն չէր տերը, ինչ դատավոր երկրի վրա ուզում է կայացնի, երկնային դատարանը պետք է համաձայն լինի Տեր Ժողովուրդ ջան, իրա 5 տարի նստեց, գիրքը խփեց թևի տակ, գնաց ավետարան քարոզելու, մեր ուրիշ հոգին ձեռք բերելը, որը գիրքը անվանում է ինոյդուխ, շատ խիստ հաճելի վիճակ ունեն Քաղեբը և Հեսուն, ու կապ չունի 40 տարեկանում ինչ խոսում քեզ ստացե, ասեց ես այսօր 85 տարեկան եմ, այդքան առույգ են ոնց որ այն ջահել ժամանակ 40, տուր ինձ այդ լերը, Կիրիավ Արբին, Ենակի հոր անունն էր, գրավեց այդ լերը ու անունը փոխեց Քեբրոն, որտեղ Դավիթը Քեբրոնում պիտի թագադրվի և պիտի թագավորի, հավատքով մարդիկ հաղթում էին, անտեսանելին տեսնելով հաստատուն էին մնում և հավատք իրան չսասանվեց ժողովուրդ,
պինդ տիրոջը կարչել էին, ոչ մի նեղություն չկարացավ իրանց բաժանի, և ես հավատքը, գիտեք ես հավատքը ինքը դաժը կարա աշխարհիկի մոտ լինի, աշխարհում մարդիկ կարան նենց հավատք ունենան, ու ուշ թե շուտ իրան կգան ստեղ, իրան կգան կմտնեն իրանց հոտը, իրանց փարախը, պատերազմն է Վիետնամի պատերազմն է, Ամերիկա, Վիետնամ պատերազմը, վերտալյոտը ցածր սենց թռնելով, գնաց թշնամու կողմը, ընդեղից խփին գցին, բազուկայով վերտալյոտը գցին, 3 զինվոր, մեջը վիրավոր ընկած, մի հատ մեծ դաշտ է, լավ մեծ դաշտ է, տարբեր կողմերից դիտարկվում է, սնայպերները աշխատում են, դեշեկան փրթում մաղում է, մոծակ չի կարա թռնի, խրամատի մեջ մի հատ զինվոր նայում է ժամին, չգիտեն սրանք ոնց, ոչ են կողմից հա թշնամուն կարում է մոտենա, սրանք խփում են չեն թողում, ոչ էլ ստեղից վաբշե անհնար է մոտենաս վերտալյոտին, մի քանի 100 մետր պիտի վազես, դու չես հասնի, մի հատ զինվոր էլ է նայում ժամին, երկու կողմից կրակները, 3-րդ անգամ նայում է ժամին, հրացանը գցում է ժողովուրդ, հելնում բոյ կանգնում է, ու վազում է դեպի վերտալյոտը, հետևից ինչ ասես չեն գոռում, հիմար, ուր ես վազում, ընդեղից անուղեղ, վազում է վերտալյոտ, բացում է դուրը, վիրավորին դնում է ուսերին, վազում է հետ, գցում է խրամա, չել մտնում, 2-րդ անգամ է վազում, 3-րդին հանելուց ժողովուրդ, ընդեղից արդեն գրուպը զախված է, չի նայում էլ, գալիս են վազելով, որ սրան խփեն գցեն, գոնե վիրավոր են, էսի 3 հոգու վարված վերտալյոտից հանում է, վերջում նոր խփում վերտալյոտը տրաքցնում են, բայց արդեն ինքը հանածալնում մեջից, վազում, գցում է իրան խրամատ, մի քանի օրից սաղ զորքը հավաքվում է, բարձր աստիճան պաշտոնյաները, գեներալները գալիս են, ամերիկացիք, ես մեծ ասում է, տղա ջան, պատերազմի օրենքներով դու գոնե պիտի առաջի անգամ վիրավոր լինեիր, 2-րդ անգամ ծանր վիրավոր լինեիր, դու 3-ին հանեցիր վարված վերտալյոտից ու մի հատ ցառապկա չունես, քերզվածք չունես, ես ինչա կատարվում, էլ չեմ ասում ինչ ազգի հերոսներ, ինչ շքանր, ինչ մեդալներ, սենց դոշը, ասեց ես ինչ արեցիր դու, ով ես դու, զինվոր, հետաքրքիր է, այդ տղու համար ժողովուրդ հատուցման օր կա, երբ որ Աստված քեզի խիստ բարձրացնում է, էդի քո հատուցման օրն է, դու պիտի այդտեղ ասես, ով է, ու այս զինվորը չի վախենում, զատնի չի դնում, ասում է, պարոն գեներալ, ես քրիստոնյա ընտանիքից եմ, իմ մաման հավատացյալ է, բանա գնալուց, ասեց տղա ջան, ես ամեն օր ժամը 9-ին քո համար աղոթք կանեմ, վերտալյոտը, որ խփին գցին, 9 չկար, ես նայում էի ժամին, ես կողքից զինվոր ասում է, դրա համար էի նայում ժամին, ասում է, ես նայում էի ժամին, հենց տեսա ժամը 9-ա, ես գիտեմ, մամայի աղոթքը թիկունքս պահում է, զենքը գցեցի ու վազա դեպի վերտալյոտ ընկերներիս հանեմ, սաղ պոլկը, ժողովուրդ, սաղ բանակը քար լռություն, մամայի աղոթքի ասեց հա, մաման Հիսուսին աղոթք անում, Հիսուսը թիկունքս պահում է,
Ոնց է կարծում, եթե մաման այդ օրը հիվանդ լիներ, աղոթք չաներ, փամփուշտ կկպներ իրան։ Ես էլ եմ տենց մտածում, Հարոն աղբեր չէր կպնի։ Գիտեք ինչի։ Եթե մամայի աղոթքը չկա, Հիսուսի Հովանու 17-րդ գլխի աղոթքը կա։ Ինքը 17-րդ գլխի աղոթքի մեջ կա, այդ ջահելը, որը դառավ ազգի հերոս, շնորհիվ այն հավատքի, որը ուներ Աստծո խոսքի վրա եւ մոր աղոթքի վրա։ Մայրեր, չթուլանաք։ Տերը ձեզ օրհնի։ Սերմանենք, Տերն էլ կջրի այդ սերմերը։ Ամեն։